մասին խոսք չի կարող լինել, որովհետև մենք ունենալու ենք ազատ, արդար թափանցիկ ընտրություններ, և այդ առումով որևէ նահանջ չի կարող լինել։ Խոսքը վերաբերում է այնպիսի բանակցությունների մասին, երբ հանրապետական կուսակցությունը, կուսակցության պատգամավորները կհամաձայնեն, օրինակ, կառավարության կողմից, չգիտեմ, արժեբերված այս կամ այն օրինագծի, սահմանադրական օրինագծի, սահմանադրական փոփոխություններ կլինի դա, հնարավոր կլինի դա, թե այլ բան, և ժամկետները, թե երբ դա պետք է լինի, հա, խոսքը կոնկրետ վաստացի արժը լուծարելու մեխանիզմների մասին է, ընթացակարգերի մասին է, բնականաբար դրա հետ կապված պետք է լինեն բանակցություններ, և բանակցությունների արդյունքում դա կորոշվի, ու արդեն իսկ ազգային ժողովում քվեարկությամբ կարտացովի այդ բանակցությունների արդյունքները, բանակցությունները։ Առաջի հարցի հետ կապված ուսանալի տվյալը նշել։ Նախ, ազգային ժողովում սովորաբար ազգային ժողովի ընտրությունների մասնակցությունը շատ ավելի ակտիվ է լինում սովորաբար, մասնակցության ցանիշը բարձր է լինում, և դա ոչ միայն Հայաստանում, այլ ամբողջ աշխարհում է այդպես է։ Բնականորեն կարևորություն են ընտրողները տալիս ավելի շատ ազգային ժողովի ընտրությունների կամ նախագահական ընտրությունների, այսինքն համապետական ընտրությունների։ Հիմա բնականաբար պետք է սպասել, որ մասնակցությունը ավելի բարձր կլինի։ Ինչ վերաբերում է նրան, որ մասնակցությունը ցածր ցուցանիշեր է, նախ էլի նշեցի, էլի կրկնվեմ, որ ինքը համապետական ընտրությունների բնական է, որ պետք է մասնակցությունը համապետ այդ ընտրությունների ցածր լինի, բայց մենք նաև տեսնում ենք, որ եթե համատում ենք նախկին ավական ընտրությունների հետ, տեսնում ենք, որ նաև կամ մասնակցության աճ, հակառակ, այսինքն ցածր չի եղել։ Ճիշտ է, շատ չի այդ աճը, բայց այնուամենայնիվ աճ է։ Եվ նաև պետք է հետևյալ նշել, որ երկու հիմնական գործոն կա, թե ինչու է այդպես, այլ գործոնները կան։ Նախ առաջինը, սա եղել է իրական մասնակցություն, այսինքն մարդիկ ուղղակի գնացել են, ընտրել են, ինչպես որ ցանկացել են, իրենց ազատ կամքով են գնացել ընտրությունների, նախկին ընտրությունների ժամանակ, նախկին ռեժիմի պարագայի կազմակերպող ընտրությունների ժամանակ, մարդկանց մի զգալի հատվածին ուղղակի անում էին ընտրության, այդ գազելներով մարդկանց ընտրության տանելը, դրա մասին էր վկայում։ Այսինքն, փաստացի իրական մասնակցությունը շատ ավելի ցածր է եղել նախկինում, քան ներկայացված է օֆիցիալ թվերով։ Եվ վերջապես երկրորդ հանգամանքը, շատ-շատերը, որոնք Երևանի գրանցում ունեն, իրենք ուղղակի Երևանում չեն գտնվում, իրենք Հայաստանից դուրս են հիմնականում, և իհարկե թիվը պետք է ճշտվի, հետաքրքիր կլիներ ընդհանրապես ճշտել, բայց մենք կարող ենք մոտավորապես պատկերացնել, որ բավականին մեծ թիվ է դա, հա։ Այսինքն այդ հիմնականում այդ երկու գործոնները, բնականաբար այստեղ նաև պետք է նշել, որ ինչ էլ որ լինի, միևնույն է, մի շատ զգալի տոկոս երբևէ ընտրության չի գնում, և չկա երկիր, որևէ ժողովրդավարական երկիր, որտեղ 100% անոնց մասնակցություն լինի, հա։ Եվ դա նորմալ երևույթ է, այսպես նշված աբսենտեիստներն են, հա։ Եվ մի բան էլ ասեմ ու ավարտեմ իմ խոսքը, և եթե հանրապետական կուսակցության որոշ ներկայացուցիչներ ասում են, որ իրականում մարդիկ տանն են նստել, չեն գնացել, և դրանք են մարդիկ էին, որոնք մեր կողմնակիցն են, այսինքն դրանք դեմ են հեղափոխությանը, այստեղ գիտեք, շատ անհիմն դա փաստարկ է, չափազանց անհիմն, և դրա այդ փաստարկը, այսպես ասած, ջարդվում է, չեղարկացվում է հետևյալ փաստարկով։ Ուրեմն, եթե այդպես է, նույնիսկ տեսականորեն ընդունենք, որ կարող էր այդպեսի բան լինել, ուրեմն հարց էր այստեղ առաջանում, իսկ ինչու էին նրանք տանը նստած, իրենք կարող էին գալ,
դեմքը վիարկել, հա, այսպես ասած, այսինքն որևէ քաղաքական այլ քաղաքական ուժի աջակցել, որը հեղափոխական օրակարգ ունի եւ դրանով ցույց տալ, որ այ տեսեք, մենք չենք հանդուրժում այդ ձեր հեղափոխությունը, չենք ընդունում ձեր հեղափոխությունը, մենք հին իշխանությունների կողմնակիցներ ենք եւ եկել ենք մեր ձայնը տալիս ենք։ Ոչ, իրանք որևէ պաստորեն այն նման մասնակցություն չեն ունեցել, ինչը խոսում է իրապացույց այն բանի, որ այն մարդիկ, որոնք մնացել են տանը, դրանց գերակշռող մեծամասնությունը, այսինքն կամ դուրսն է եղել, կամ ուղղակի չի ցանկացել, այլ տարբեր պատճառներով մի մասը անտարբեր է, միգուցե մի մասն էլ ուղղակի չի սիրում մասնակցել ընտրությունների կամ